Mr. Ambassador, what are the reasons for a number of countries such as the UK, for instance, not to recognize the Armenian genocide? Is it because they don't want to deteriorate relations with Turkey, or there are other more powerful reasons for that? Well, I think first of all, Gevorg, I should say that Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ ինչպես համայն հայությունը, այնպես էլ մեր դեսպանության անձնակազմն ապրիլի 24-ին այս ողբերգական եւ նշանակալից օրը հարգանքի Թուրքիա մատուցելու 1915 թվականին հայության վերապրած արհավիրքի հիշատակին։ Ես իմ այլ պաշտոնակից դեսպանների հետ մեկտեղ երթ եմ կատարելու դեպի ծիծեռնակաբերդի հուշահամալիր եւ համարում եմ, որ բոլորիս համար է կարեւոր հիշել այդ օրը եւ հայ ազգի վրա հասած ողջ ողբերգությունը։ Անշուշտ մենք ճանաչում եւ հիշում ենք հայ ազգի կրած տառապանքները, սակայն ներկայիս իրականության լույսի ներքո դիտարկելով այդ խնդրի հետագա ճակատագիրը, գալիս ենք այն եզրահանգման, որ Հայաստանի եւ Թուրքիայի համար ամենագերադասելի ուղին կլիներ իրենց համատեղ պատմական անցյալի վերաբերյալ միասնական տեսակետի ձեռքբերումը, ինչը լավագույն դաշտը կստեղծեր այդ իրադարձությունների շուրջ հետագա բանակցային գործընթացների ձևավորման համար։ Mr. Ambassador, do you think Արդյոք կարծում եք, որ հայ-թուրքական հարաբերությունները կարող էին ավելի լավ ընթացք ստանալ, եթե Ադրբեջանը չպարտադրեր իր նախապայմանները Թուրքիային, թե կան ինչ-որ այլ խոչընդոտներ? Well, I think to answer your second question first. Եթե նախանդրադառնամ ձեր երկրորդ հարցին, պետք է ասեմ, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման խոչընդոտներն ավելի խոր արմատներ ունեն, քան Ադրբեջանի գործոնը, սակայն Մեծ Բրիտանիան մեծապես խրախուսում է 2009 թվականի արձանագրությունները եւ անտարակույս նպաստելու եւ հորդորելու է երկու կողմին ստորագրելու եւ վավերացնելու արձանագրություններն առանց որևէ նախապայմանների։ Այդ ասելով նկատի ունեմ նաեւ Լեռնային Ղարաբաղի հետ կապված ցանցկաց նախապայման includes any preconditions linked to Nagorno-Karabakh. To what extent it is acceptable? Ըստ ձեզ որքանով է ճիշտ այն պնդումը, որ ցեղասպանության փաստով պետք է զբաղվեն միայն պատմաբանները, այլ ոչ թե քաղաքական գործիչները։ Որքանով է նման արհավիրքը պատմական եւ ոչ թե քաղաքական իրադարձություն։ Well, as you say, Որևէ ցեղասպանություն չի կարող հանդիսանալ տվյալ երկրի շրջանակում որևէ մարդկանց ներխմբի խնդրո առարկան։ Դա խնդիր է, որում պետք է համաձայնության եզրը գտնեն պատմաբանները, քաղաքական գործիչները, իրավաբանները, ողջ հասարակությունը։ Հետևաբար ասել, որ պատմական իրականության մասին դատողություններ անել է միայն պատմաբանների խնդիրն է, սխալ է։ Պարոն դեսպան, ինչու է անհրաժեշտ եւ կարեւոր միջազգային հանրության կողմից ցեղասպանությունների ճանաչումը եւ ինչ պետք է անել Թուրքիայի ժողովրդական քաղաքականության դեմ։ Առաջին խնդիրը, որ դուք նշեցիք, համընդհանուր խնդիր է։ Զանգվածային մարդասպանությունները, որոնք կարելի է որակել որպես ցեղասպանություն, դեռևս տեղի են ունենում անգամ արդի իրականության պայմաններում աշխարի տարբեր երկրներում։ Հետևաբար շատ կարևոր է, որպեսզի մենք միջազգային մակարդակով ճնշում գործադրենք, որպեսզի բոլոր երկրներում հարգանք ձևավորվի իրենց երկրում ապրող ազգային փոքրամասնությունների իրավունքների հանդեպ, ինչպես նաև միջազգային կառույցների լծակներն օգտագործելով ապահովել հասարակության պաշտպանվածությունն անհրաժեշտ մակարդակով։ Իմ կարծիքով ժամանակակից աշխարհում ցեղասպանությունից պաշտպանության լավագույն մեխանիզմը կարող են ապահովել միջազգային կառույցները կոնկրետ գործողությունների միջոցով, սակայն ես նաև կարևորում եմ պատմության դասերը, որոնք պետք է հիշել, նայել աշխարհի պատմությանը, վերհիշել ցեղասպանության եւ զանգվածային մարդասպանությունների զոհդարձածներին եւ գործադրել ամեն ջանք հասկանալու այդ հանցագործությունների դրդապատճառները, ինչը թույլ կտա կանխել դրանց կրկնությունը։ Mass killings and genocides in the past, and remember how those killings came about, and try to ensure that they're not repeated. Ինչպես պետք է վարվի մի ազգ կամ պետություն, որն իր մեջ գրում է այնպիսի մի ցավ, ինչպիսին ցեղասպանությունն է, ըստ ձեզ ինչպես պետք է առաջ ընթանալ ունենալով այդ ցավը։ Well, I think
If we look at, say, for example, կարծում եմ, որ եթե նայենք հետպատերազմյան Եվրոպային, ընդ որում ես չեմ խոսում հրեաների Հոլոկոստի մասին Գերմանիայում, այլ օրինակ 1945 թվականից հետո Եվրոպական հետպատերազմյան ժառանգությանը, կտեսնենք, որ նույն Եվրոպան ստիպված էր հաղթահարել այդ ծանր պատմական բեռը, հիշողությունները, պատմական ատելությունը. Այդ ժամանակ Եվրոպական երկրները համախմբվեցին և համատեղ ուժերով գնահատական տվեցին իրենց անցյալին, պատմությանը և հնարավորինս իրենց հետ Տևից տանելով իրենց երկրների հասարակությունը, փոխմբռնում ձեռք բերեցին իրենց անցյալի մասին և առաջ շարժվեցին ընկերության և խաղաղության մթնոլորտում. Of their past so that they can move forward in the future on the basis of friendship and peace. Britain was always a Մեծ Բրիտանիան միշտ էլ աջակցել է Թուրքիային Եվրամիության անդամ դառնալու վերջինիս նկարտումներում, սակայն Եվրոպական մի շարք այլ երկրներ չեն ցանկացել Թուրքիային տեսնել Եվրամիության կազմում, պատճառաբանելով, որ Թուրքիան կարող է դառնալ Եվրոպական ընտանիքի անդամ, եթե ընդունի անցյալում գործած սխալները։ Եվրոպական մի շարք երկրների համար այս խնդիրը դարձել է դիլեմային նման մի բան։ Արդյոք ձեզ այս դիլեման կլուծվի միայն այն դեպքում, երբ Թուրքիան կառերեսվի սեփական պատմությանը, ինչպես օրինակ Գերմանիան արեց։ Կարծում եմ, որ ինչպես նշեցիք, Մեծ Բրիտանիան, ինչպես և Հայաստանը, ցանկանում է Թուրքիային տեսնել ինտեգրված Եվրոպական միության կառույցներին։ Մենք ցանկանում ենք տեսնել, թե ինչպես են Եվրոպայի արժեքները ներդրվում թուրքական հասարակության մեջ, հիմք ձևավորելով նրա Եվրոպական միության հետագա ինտեգրման համար։ Թե ինչպես կզարգանա այդ գործընթացը, ես դժվարանում եմ պատասխանել, դա մասնավորապես իմ իրավասությունն էլ չէ։ Կարծում եմ, նման գնահատականներ կարելի է տալ միայն գործընթացի առանձին փուլերում, այդ ուղղությամբ Թուրքիայի քայլ առ քայլ առաջընթացը գնահատելու միջոցով։ Սակայն Մեծ Բրիտանիայի տեսանկյունից կարծում եմ, որ կարող եմ ասել, որ Թուրքիայի անդամակցությունը և ինտեգրումը Եվրոպական միության կառույցներին կարող է աննախադեպ լինել և հսկայական օգուտ բերել Եվրոպային և ընդհանուր առմամբ տարածաշրջանին։